Այսօր այգում աշխատում են փողոցից պատահական մարդիկ։ Ինչն ասած, չեմ կարող ասել, ինչ բուժում է իրականացնում, կարծեմ ոչ մի բան է չի իրականացվում, որովհետև նույնիսկ չգիտեմ անասնաբուժկա չկա ու ո՞վ։ Կենթանին առավոտ եկե տեսել են, որ չկա արդեն, սատկելա։ Ինչներ պատճառը, էլի ցածկադը։ Վախի մտնոլորտով լռում են։ Ոչ մեկ պատասխանատվություն չի գրելու դրա համար։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք անասնաբուժ Անուշ Ռաֆայելյանին, ինչնակացություն Տիկին Ռաֆայելյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն ձեզ։ Տիկին Ռաֆայելյան, դուք երկար տարիներ աշխատել եք կենդանաբանական այգում եւ նախկին աշխատակիցներով, հա, բարձրաձայնեցիք կենդանաբանական այգում տիրող իրավիճակի մասին, կենդանիների անկման վերաբերյալ ակցիա տեղի ունեցավ և քաղաքապետանից խոստացան, որ մի քիչ սպասեք, աուդիտ է իրականացվում, արդյունքների մասին կտեղեկացնենք։ Տեղեկացրեցին այդ արդյունքների մասին և ինչ իրավիճակ է հիմա։ Ես հենց ասեմ, այս ակցիաները բավականին վաղուց է, դա նոր չի, դեռ 18 թվականից մենք նախկին աշխատակիցներով պայքարել ենք։ Այն ժամանակ տնօրենն է Ռուբեն Խաչատրյանը, ու պայքարել ենք ու բարձրաձայնել ենք կոնկրետ խնդիրներ եւ նույնիսկ եղել է քրեական գործեր հարուցված կատարվածի շուրջ, այգում կատարվածի շուրջ։ Դրանից հետո եղավ, իրան հեռացրեցին, ժամանակավոր պաշտոնակատար նշանակվեց Վլադիմիր Սիմոնյանը, որը աշխատում է Ռուբեն Խաչատրյանի տեղակալ փոխտնօրեն, որին ի դեպ ինքներ գործի վերցրա աշխատանքի հրավիրել եւ ընդունել իր, այսպես ասած, իր ծանոթներ եւ իր մարդն է։ Հետո սկսվեց կորոնան, հետո եղավ պատերազմ, արտակարգ դրություն, որի ընթացքում բնականաբար ոչ մի բան փոխվել չէր կարող։ Երբ որ ամեն ինչը վերջացավ, տնօրեն ընդունեցին Արևիկ Մկրտչյանին, որը նույն Ռուբեն Խաչատրյանի խոսքերով իր աջ ձեռքն է հիմնադրամի արտաքին կապերի պատասխանատուն է եղել։ Ու ստացվեց, որ մենք պտտվեցինք ու եկանք Ելման գետին ուղակի անձերի փոփոխությունով։ Երբ նա նշանակվեց եղավ տելի բողոքի ակցիա, դա ամռանն էր, ու ինքը հանդիպում եղավ իր հետ ու ինքը ասեց, որ իրան խնդրել են, համոզել են քաղաքապետի տարանից որպես մեծ մասնագետ, չնայած ինքը մասնագետ չի, մասնագիտություն բնականաբար ունի, ինքը էկոլոգ, տնտեսագետ, ճարտարապետ է, կենդանիների հետ ընդհանրապես կապ չունի, ու սկսվեց այս ստեղծված իրավիճակը, կամաց-կամաց զարգացավ, եղավ բազմիցս անկումներ ու բավականին արժեքավոր, ճիշտ Ռուբեն Խաչատրյանը մի նորամուծություն էր մտցրել, որ կենդանին դա բացարձակ արժեք է, բայց դա աբսուրդ է, որտեվ այս կյանքում ամեն ինչը իր արժեքը ունի, նույնիսկ մարդու առողջությունը արժեք ունի, ամեն ինչը այսօր փողի էկվիվալենտ ունի, չի կարա կենդանին օրինակ փիղն ու հավը լինեն համարժեք։ Ու սկսվեց այդ անկումները, բավական մեծ քանակի կենդանիներ են անկում ապրել, որոնց մեջ թռչուններն են, որոնք շատ հազվադեպ են ու կարմիր գրքյան են, իրանք բավականին բարձր արժեք ունեն։ Դրանից հետո սկսվեց այդ կոնֆլիկտները, որտեվ նոյեմբեր ամսին, ըստ աշխատակիցների վկայության, նոյեմբեր ամսին չի եղել գեր։ Ну, չեմ ասի, որ իսպար չի եղել ոչ մի բան, բայց տեսականին եղել է շատ սուղ ու հիմնական խնդիրը եղել է միսը եւ հատիկավոր կերերը ու կենթանիների անկումը եղել է հիմնականում սովի պատճառով։ Դրանից հետո սկսվեց ներքին կոնֆլիկտները, բոլոր աշխատակիցները, ովքեր որ դեմ են գնաց է ստեղծված իրավիճակին, որը հեռացվել է, որին հորդորել են, ստեղծել են իրավիճակ, մոտ 20%-ը, 10-ը հոգի, դա 60-ը հոգի են, այգու աշխատակազմը, մոտ 10-ը հոգի, 20-ին մոտ մարդ է հեռացվել աշխատանքից ու բոլորը մասնագետներ։ Այսօր այգում աշխատում են փողոցից պատահական մարդիկ, ինչ-որ շումփր կողներ են եկել, պարզ չի ինչ են ընդեղանում, կերեր են մշակում, տրացոն հասկացողությունը սննդակարգը դա, չէ կարող ինչ-որ մեկը գնա իր կամեց հայացողությունով փոխի, դա պետք է հաստատվի, դա դարերով եկած
մշակված, դրա վրա աշխատել են մարդիկ, դա հիմնական բանը։ Փորձեցին ինչ որ իրանց միջոցներով ձուկ էին կերակրում, որ էլ է աբսուրդ էր, չկար տենդեր, այս մատակարար չուներ այգին։ Նման այդ խմորումները բերեց հասցրեց նրանք կառավարման խորհուրդ, որը որ բավականին գիտակից, գիտնական, լուրջ, պարկեշտ մարդիկ են ճանաչված խորհրդի կազմում ներգրված, ու այդ մարդիկ սկսվեցին նույնպես անտեսվել, որովհետև նիստերը ինչ որ սաբոտաժան, նիստերը նորմալ չի կայանում, իրանց գործառույթը պարզ չի, ինչու՞մ նա, իրանց ասում են, դուք ասեք, մենք հասկանանք ձեր խորհրդատվական, հա, բնույթը գրում։ Ու ինքը ի սկզբանե երբ ստեղծվեց Ռուբեն Խաչատրյանի ժամանակ, դեռ Ռուբեն Խաչատրյանը որ կար ու այդ ազատվելու շրջանում, փոխքաղաքապետը ասաց, որ քանի որ կենտանաբանական այգու միանձնյա որոշումները կայացնելը բերում է սխալների, մենք կստեղծենք խորհուրդ, որը որ վերջ կպահի տնօրենին միանձնյա որոշումներ կայացնելուց։ Հիմա պարզվում է, որ դա զուտ խորհրդատվական է, то есть մի քիչ աբսուրդ է, հա, օրինակ կոնկրետ օրինակ բերեմ, կենթանավատության գիտությունների դոկտորը պետք է ճարտարապետին խորհուրդ տա, ճարտարապետը որոշի դա անում է, թե չի անում, հասկանում եք ուր ենք ասել։ Տիկին Ռաֆայան, եկեք դրվագ-առ դրվագ, հա, անդրադառնանք։ Կար կենթանաբանական այգում տարածված տուբերկուլյոզ, ինչպիսի պայքար էր տարվում դրա դեմ և արդյոք այդ շղթան վերացել է, թե ոչ։ Ես ձեզ ասեմ, այդ շղթան չի վերացել, նոր օջախ կա, հիմա եղնիկների շրջանում անկումներ աղել, նոր զոոնոզ մարդուն վտանգ ներկայացնող հիվանդության աղբյուրը հայտնաբերվել վերջերս, քիչանա չի վերացել, երկրորդն է արդեն աղբյուր բարակի, որը ես չգիտեմ ինչ են իրանք անում ու ոնց են պայքարում։ Հարևանությամբ է նաև գետաձին, այսպես ասած, նրան ևս սպառնում է այս վտանգը։ Այո, բոլորին, նույնիսկ մարդկանց է սպառնում այդ վտանգը։ Իսկ թռչունների այդ մեծաթիվ անկումները, ինչի մասին նշեցիք, ինչով էր պայմանավորված, էլի սննդի հետ կապված խնդիր էր, թե տուբերկուլյոզի։ Ես էսենց ասեմ, տուբերկուլյոզը թռչունների մեջ բավականին տարածված երևույթ է, ու տուբերկուլյոզը ինքը քնած վիճակում է հիմնականում լինում, վատ խնամքի դեպքում նա անցնում է արդեն որպես պաթոգեն, ինքը արդեն դառնում է կյանքին վտանգ սպառնող հիվանդություն, երբ որ կենթանին թռչունը կոնկրետ լավ վիճակում է, ինքը նորմալ սնվում է, պատշաճ իրա խնամքի բոլոր ամեն ինչ ապահովված է, դա հա վատ է, իրականում վատ է, բայց դա տարածված երևույթ է ու դա իրա կյանքին վտանգ չի ներկայացնում։ Բուժում կա, Տիկին Ռաֆայելյան։ Ոչ, բուժում չկա, ցավոք, բայց ես էսենց ասեմ, կոնկրետ անկում ապրած թռչունները, իրանք լեշակերներ են, իրանք սանիտարներն են բնության, այդ անգղները, իրանք իրանց ներքին կառուցվածքն ենց է, իրանք իրանց նույն բերանի խորոճում այնքան բակտերիաներ են նորմալ ապրում, որը մարդուն դրա 10%-ը կսպաներ ուղղակի։ Իրանք բավականին պինդ կայուն թռչուններ են, իրանք ուտում են նեխած, փթած, հոտած միս բնության մեջ, ոսկորներն են իրանք ուտում, դույս իրանք շատ պինդ են, իրանց միակ ձև, իրանց այտենց դնել ու հասցնել մահվան բավականին բարդ է։ Ինչով են զբաղված հիմա անասնաբուժները, հա, գործող նկատի ունեմ, արդյոք այս հիվանդությունների դեմ նառնելու հնարավորություն որևէ կերպ չկա, եւ նաեւ վերջերս տեղեկություն եղավ, որ օձ կա ուռուցքով, ինչ բուժում է իրականացվում։ Ճիշտն ասած, չեմ կարող ասել, ինչ բուժում է իրականացնում, կարծեմ ոչ մի բան է չի իրականացվում, որովհետեւ նույնիսկ չգիտեմ անասնաբուժ կա չկա ով է, որովհետեւ իրանց այգու աշխատակիցներից ոչ մի բացատրություն, դեռևս հունվարի 31-ին, երբ որ եղավ առաջի ակցիան բողոքի, Տիկին Մկրտչյանը ասաց, որ ինքը մամլո ասուլիսով հանդես կգա, բայց եթե տեսնում եք, չկա ոչ մի, ոչ մի ձևի բացատրություն, ոչ մի մասնագետ, որը որ կկանգնի այգու անունից, կհակադարձի, կբացատրի, չկա, իրանք մեկուսացվել են, դուք դա պետական հիմնարկ է, իրանք
Իրանց ՀԿ-ները, որ սովոր են ապրել ՀԿ-ների ու աշխատել ՀԿ-ներում, նույն աշխատելավորջը փակ գնում է, բայց սա պետական հիմնարկա, որը ֆինանսավորվում է բոլորի հարկերի շնորհի, ձեր, իմ, մենք բոլորս փող ենք վճարում դրա համար, իսկ սենց փակ, ընդհանրապես ոչ մի բացատրություն, ոչ մի տեղի չկա, փող քաղաքապետը ասեց աուդիտը կավարտվի, կասենք մենք կհայտարարենք, բնականաբար ոչ մի բան չաշվեց։ Բայց նույն ժամկետը նշում, որ 3-4 օրվա ընթացքում հակարդ ժամանակ, որովհետև երբ մենք ակցիան անում էինք, այդ ստուգումները արդեն մոտ 10 օրեր ընթանում էին։ Դա եղել է 24-ին փետրվարի, արդեն մեկ ամիս է, բնականաբար էլի ոչ մի ձայն չկա։ Մամուլում մեծ աղմուկ բարձրացավ նաև Յագուարի անկման հետ կապված, և Արևիկ Մկրտչյանը, եթե չեմ սխալվում, նշել էր, որ եզրակացության պատասխանը ստանալուն պես կհրապարակի, սակայն դա այդպես էլ չհրապարակվեց։ Ինչն էր Յագուարի անկման պատճառը։ Չեմ կարող ասել, դա ըստ ինձ հասած տեղեկությունների 100% անոց առողջ կենդանին առավոտ եք է տեսել են, որ չկա արդեն, սատկելա։ Ինչներ պատճառը, էլի ծածկադմփոց, էլի փակվեց, գնաց։ Իսկ ջայլամը կարող էր քար կուլտալ և այսպես ասած անկել։ Ոչ, իհարկե ոչ, որտեղ ջայլամը քար պետք է կուլտա, բոլոր ցանկացած մարդուն այսքան, որ 10 անգամ գյուղա գնացի, բոլորը գիտեն, որ բոլոր հատիկավոր կերեր ուտող թռչունների ստամոքսի կառուցված կնեց, հա որ պարտադիր պիտի քար ուտեն, որ մարսողությունը ապահովի։ Եթե հավ ավազա ուտում, լորը մաներ ավազա ուտում, ջալամը բնականաբար ավելի մի քիչ մեծ քար ա ուտում, ու եթե նա դա չուտեր, նա կսատկերնա, չի կարա մարսի դա։ Դա իրա մարսողությանը նպաստող խթանիչ միջոց է։ Բայց թռչունները խնամող, նախկին խնամողը արդեն ասում էր, որ իրեն հենց դրա համար են աշխատանքից ազատել, որ ըստ էության մեղադրվում է, որ ջայլամը քար է կերել։ Սա ինչ պարադոքս է։ Դա պարադոքս է, դա իմ ասած կատարյալ անգրագիտության հետևանքն է, որ մարդիկ տեղյակ չեն, ընդհանրապես ներկայումս աշխատողները, պաշտոնավորողները, պատասխանատուները, որը ոչ մեկ տեղյակ չի, որ դա նորմալ երևույթ է։ Ինչպես եք տեսնում ելքը, Տիկին Ռաֆայելյանի, վերջո ինչ պետք է արվի, գոնե այսպես ասած, այն կենդանիները, որոնք դեռ ողջ են, փրկելու համար։ Փրկելու համար պետք է առաջի հերթին փոխվի բոլոր ամբողջ անձնակազմը, այգու տնօրենից սկսած, այդ ռացոն գրողներ, էկոլոգներ, չգիտեմ, այնտեղ չոր նոր հաստիկներ կա, որոնց ես ծանոթ չեմ, իրենք ի պաշտոն ինչով են նույնիսկ զբաղված։ Պետք է վերադառնալ 5 առավարման ֆորմատին, 5 առավարման ֆորմատը մինչև Ռուբեն Խաչատրյանի այդ փոփոխությունները, ցանկացած բաժին ուներ բաժնի վարիչ, որը պատասխանատու էր և նյութապես էր պատասխանատվություն կրում, եթե կար իրանց մեղքով անգում ապրած կենդանիներ, ինքը համ պատասխանատու էր խնամքի, համ նյութապես պատասխանատու էր, այսօր չկա այդ ամեն ինչը, կան ավակ խնամողներ, որոնք զուտ այդ տենց բաժնին ինչ-որ կկից կերեր, մերեր դուրս գրել, դրանով են զբաղված։ Պարտադիր պետք է լինի մասնակետ տնօրենը, դուք հասկանում, դա սպեցիֆիկ հիմնարկա ու երկու, արդեն որ երրորդ տնօրենն է ոչ մասնակետ, ու այդ շարունակական նույն բանը կատարվում է, այդ բերում է նրան, որ եթե մարդ չի տիրապետում, ինքը պետք է, ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի, սա սպեցիֆիկ հիմնարկա։ Այսօր հասական իրավիճակում այս խնդիրները բարձրաձայնելու փոխարեն պաշտոնատար անձինք, հա, ազգային ժողովում մասնավորապես այսօր օրենք է ընդունվում, որ վայրի կենդանի տեսակների օգտագործումը կրկեսում պետք է արգելվի։ Ինչպես եք դուք վերաբերում այս օրինագծին և որքանով էր այս օրենսդրությունը, հա, այսօր ավելի քան ակտուալ։ Շատ ակտուալ է, որտեվ կրկես չունենք, հարցա դեռ կունենանք, թե չէ, բոլորին դա հայտնի է, ու միջոցներով էր դա կառուցվում, ու այս ներկա ստեղծված Ռուսաստանի վիճակից հետո դա արդյոք կավարտին կհասնի, թե չէ, պարզ չի մեկ։ Երկրորդ հետ չխտրականություն է, վայրի և ոչ վայրի կենդանիները, ուրեմն շներին կարելի է տանջել, այ ռուսներին չի կարելի տանջել։ Ես մի բան կասեմ, որ աշխարհում
բոլոր կենդանիները, հա, որոնք բնության մեջ են, անազատության մեջ պահող կենդանիները եւ կրկեսի կենդանիները ռեկորդակիր են իրենց կյանքի տևողության երկարությունով։ Ինչով սա կբացատրեք, չէ՞ որ ծերուն շատ տանջում են, այսպես ասած, ինչ որ տեղ նայում կերպես։ Չէ, գիտեք, դա հարաբերական է, կա երբ որ տանջում են, կա երբ որ չեն տանջում, մարդիկ իրենց երեխաներին էլ որ դասիրակում են, կա որ ծեծելով են դա անում, կա որ բացատրելով են դա անում, դա տենց միանշանակ ասել, որ կրկեսներում բոլորը տանջում են, չէ։ Երկրորդը, կենդանիները կրկեսներում զբաղվածություն ունեն։ Հիմնական անազատության մեջ պահվող կենդանիների խնդիրը դա զբաղվածության պակասն է, որ իրանք չգիտեն ինչ անեն։ Կոպիտ ասած, հա, կրկեսների կենդանիները ունեն զբաղվածություն, ունեն իրենց բնականոն ռիթմը կյանքի ու ռեժիմը, ու դա բերում է նրան, որ իրենք երկարակյաց են բավականի։ Տիկին Ռաֆայելյան, այս իրավիճակում, հա, ուր են մեր կենդանաբանները, էկոլոգները, բնապահպանները, հա, ովքեր միշտ նման դեպքերում մեծ աղմուկ էին բարձրացնում, սակայն վերջին ակցիաներն է ցույց տվեցին, որ միայն նախկին, այսպես ասած, աշխատակիցներն են սրտացավ եւ մտահոգ կենդանաբանական այգում տիրող իրավիճակի վերաբերյալ։ Ես ձեզ հենց ասեմ, շատ ցավոք կա իրադրություն, դա իմ անձնական կարծիքն է, իհարկե, բայց կարծում եմ իմ հետ համաձայն կլինեն շատերը, որ Հայաստանում կենդանասիրության, այդ կենդանասերների մեծ մասը սահմանափակված են ՀԿ-ներ ստեղծելով եւ գումարներ աշխատելով։ Այսինքն իրականում, այսպես ասած, կենդանին չեն էլ սիրում։ Իրականում կարող է սիրում են ինչ որ չափով, բայց այտենց ոնց որ ներկայացված անձնազու, չէ, բոլոր այդ կենդանասերների, այդ կենդանների պաշտպանությունով զբաղվողներին, որ քանդեք, բոլորի տակը ՀԿ-ներ են, մեծ գումարներ են դրսից գալիս, դա կոռուպցիոն սխեմաներ է ստիս։ Ասում էին նաև, որ կենդանաբանական այգում, այսպես ասած, բանդա կա, որը թունավորում է կենդանիներին, անկումներ եղան նաև թունավորումներից, ի վերջո ովքեր են դրա հետևում կանգնած եւ ինչի մասին է սա։ Ի վերջո դա արդեն տարիների վեր են ասում, ու դա հաստատված չի։ Ու սենց ասեմ, կոնկրետ զեբրայի այդ աղմուկ բարձրացրած թունավորման դեպքը այգու կողմից համացանցում հայտնվեց մի ռենգեն նկար, որը որ իրանք նույնիսկ չէին էլ հասկացել ինչ է ինքը, զեբրայի վզի հատվածում կար կոտրվածք, որը հանգեցրել էր նրա հետևի ոտքերը, այդ վերջույթների անզգացմանը, իսկ զեբրաները բավականին սպեցիֆիկ կենդանիներ են իրան շարժունակությամբ ու իրանց չի կարելի ցեմենտի վրա պահել, այդ դեպքը որ եղել է, Եբրան իր այդ ազատավանդակի մի մասը ցեմենտապատա ու աշուներ, տերևներ էր չորացած ու թաց։ Ինքը սոտեր տվեց, Եբրաները ցանկացած ընկնելու 10-ից 9 դեպքում վզի հատվածում վնասվածք են ստանում, ու դա եղել էր։ Մի շաբաթ այդ կենդանին տենց նստած ուտում խմում էր, նորմալ էր, հետո ինքը մի օրում սատկեց ու ասեցին, որ մկնդեղից թունավորել են, դա աբսուրդ է։ Եղավ հարուցված քրեական գործ, ոնց գործը հարուցվեց, նույնիսկ այդ գործը կարծում եմ եւ փակվելա, ոչ մի մեղադրանք, ոչ մի ման չեղավ, ու դրանից հետո դա դարրելա ինչ որ ոնց որ քավության նոխաս այդ թունավորումը, որ ցանկացած մեղքը սխալ կենթանուս խնամքի կերակրման, բուժման, չգիտեմ ինչ որ բաց թողումները կարելա հետագան վերագրել, որ կենթանին թույնեցի։ Թունավորում եղել է միակ ապացուցված, ու ոչ թե ապացուցված, ես այսպես ասեմ, նույն այդ լաբորատոր բաները, որ իրանք տալիս են, շատ այնց ոչ ստույգ, ոչ ինչ որ հիմնավորված բաներ, հա, ասում են, զեբրային գտել են մկնդը, որտեղ են գտել, ինչ են գտել, ոնց են գտել, չկա, որ լաբորատորիան է գտել, ոչ մեն չկա։ Եղել է թունավորման դեպք 12 թվականին, երբ որ գալի ձակերին թունավորեցին, ես աշխատում եմ, կարծում եմ հիմա արդեն հետ որ հետ եմ գնում, արդեն հասկանալա, որ դա արվում էր ինձ գործից հեռացնելու համար, որտեղ պնդում էին, որ դա վիրուս է, ու հետո ես իմ անձնական միջոցներով դատաբժշկական փորձակրություն եմ կանցկացրել, բանում հերացի դատաբժշկական լաբորատորիա,
ու պարզվեց, որ դա եղել է թունավորում, բայց ինչ որ այդ ժամանակ դա ծածկադմփոց արվեց, դրա մասին չխոսացին, իսկ ինչի՞։ Միտում տեսնում եք այս ամեն ինչում, ի վերջո նպատակը որն է, հա, ընդհանրապես կենդանաբանական այգին վերացնել, զուտ, այսպես ասած, չտիրապետելու խնդիր է, ինչով է սա պայմանավորված։ Ես ունեմ իմ անձնական կարծիքը, ու ստույգ չեմ կարող ասել, որտեղ երկու տարբերակ կա, օդում պտտվող լուրեր կան, որը երկուսն էլ կարող է տեղի ունենալ, իրականանա։ Մի տարբերակը, որին ես հակված եմ, ավելի շատ հավատալու կարծում եմ, որ դա ավելի բան է, Ռուբեն Խաչատրյանը ունի հիմնադրամ, հիմնադրամով ինքը մտել է ԵԱԶ-ը, այդ եվրոպական կառույցը։ Չի բացառվում, որ այգին կբերեն սննկացման, հետո այգին կբերի հիմնադրամը իր կենդանները, կամ կտա վարձով պետությանը, կամ տարածքը կվերցնի վարձով կսարքի հիմնադրամից այգի, որովհետև դա բավականին իրականում մեծ գումարներ է ու եկամուտներ կա այգու շուրջ։ Երկրորդ տարբերակն է, դա դեռ շատ վաղուց է պտտվում, դեռ մինչև Ռուբեն Խաչատրյանի գալը, որ երբ որ նա էր գալի, որ տարածքում ուզում են սարքեն նորակառույցների մեջ հաղամաս, իսկ ինքը բավականին լավ ռելիեֆ ունի, ինքը հետաքրքիր է բնության գրկում, այնպես կարա եւ լինի, չնայած կարծում եմ, որ ավելի շուտ կլինի առաջ տարբերակն։ Ինչ եք պատրաստվում անել, շարունակելու եք պայքարել, շարունակելու են ակցիաները, թե այսպես ասած համակերպելու եք այս դառը իրականության հետ։ Չէ, չենք համակերպելու բնականաբար, մոտ օրերս կառավարման, ես դες ենց ասեմ, կառավարման խորհուրդն էլ բավականին բազմիցս խախտումներ ա հայտնաբերել կառավարման մեջ այգու, ու հանդիպում պետք է լինի, մենք ճիշտ ասած դրան ենք սպասում, հանդիպում պետք է լինի քաղաքապետի հետ, ու ինչ որ պետք է երևի արդեն քննարկվեն այգու հետագան, ըստ դրա ինչ եզրակացության կգա կառավարման խորհուրդն ու քաղաքապետը, ըստ դրա մենք կհասկանանք ինչ ենք անում մենք, մենք պետք է պայքարենք, որովհետև ինչքան էլ խոսում են անձնական շահեր, ես կոնկրետ ոչ մի նպատակ չունեմ այնտեղ աշխատելու, ոչ տնորեն եմ բնականաբար ուզում լինել, պայքարը դա զուտ, ոնց դες ասեմ, կենդանաբանական այգին մեր ժամանակ դա մի ընտանիք է, մենք բոլորս շատ լավ կոլեկտ ու դա ապրելակերպ էր, դա մեր պահած կենդանիներն էին, դա մեր բուծած կենդանիներն էին մեր ժամանակ, բոլոր կենդանիները բազմացում էին ի տարբերության հիմա, հա, ու բոլոր աշխատակիցները, ովքեր որ հեռացվել են այս տարիների ընթացքում, բոլորը սրտացան, մինչև հիմա հետաքրքրված են եւ ապրում են այդ կենդանաբանական այգու կյանքով, ու բոլորը ակնկալում են, ու բացի դրանից ես դեսից ասեմ, ես ամռանը յուարից հյուրեր ունեի անասնաբուժներ, ես ամանչեցի տանեմ իրանց ընդեղ, ես չեմ տալու, որտեվ դա ցույց տալու բաճի, դա ամոթ է ունենալ մայրաքաղաքում, Հայաստանում միակ կենդանաբանական այգին սենց խխճուկ վիճակում, ու ինքը օրորի գնում է դեպի վատը, դուք մենք պայքարելու ենք միանշանակ։ Իսկ ծննդի մատակարարումը ինչու, այսպես ասած, փոխվեց եւ չի լուծվում այդ խնդիրը, ի՞նչն էր պատճառը, ի վերջո սա մի գործընթաց էր, որը պետք է շարունակական լիներ։ Ծննդի մատակարարումը հայտարարվում է տենդեր, ու ես ցենց ասեմ, միշտ երբ ես էի աշխատում ու հետո է, այդ տենդերին բավականին մարդիկ էին մասնակցում, որովհետև պայմանները բավականին շահագրգիռ էին, ես կարծում եմ նենց պայմաններ են դրել, որ ոչ մեկ չկարողանա դա անցկացնել, որ մարդ չկա, երևի չեմ իմանում, կարծում եմ կարող է ունեն ինչ-որ իրանց պլանները գծած մատակարարման հետ։ Խոստացան նաև, որ որոշ նախկին աշխատակիցների աշխատանքը կվերականգնեն, այս կերպ կարողանալու են լրացնել։ Ես ինձ ասեմ, տվյալ տնօրինության հետ ոչ մեկ չի պատրաստվում գնալ, այդ որոշ նախկիններ, այս նոր հեռացվածների մի մասին ախոսքը, ոչ մեկ չի գնալ այս տնօրինության հետ աշխատելու, բնականաբար, եթե կա կոնֆլիկտ, ընդեղ հասկանում եք, մարդկանց հետ շատ վատ են վարվում,
խոսում են ոնց պատայի փողոցային բարերով, դիմում ենք գրի գնա, չգնաս գլխիդ կսարքենք կհանենք, ինձ ինչ-որ փողոցային մակարդակա, ես չեմ կարծում, որ ինչ-որ մեկը կգնա կաշխատի այսքանից հետո, կվերականգնվեն այն դեպքում, եթե գա նորմալ տնորեն։ Ինչ խորհուրդ ունեք դուք տալու այսօր հա աշխատողներին, գոնե այսպես ասած կենթաններին բուժելու, փրկելու այն իրավիճակը, ինչը տիրում է հիմա։ Սենց խորհուրդ չեմ կարող տալ, որովհետև սկսենք նրանից, ես խոր կասկածներ ունեմ այսօր այդ մարդկանց մտավոր կարողությունների վրա ու մասնագիտական, ինչ խորհուրդ տամ ես։ Ես տեղ իրանք ընդեղ։ Կա խորհուրդ կարամ տամ այն խնամողներին, որոնցից շատերին անձամբ դեռ մեր ժամանակվանից են աշխատում, կա մի շերտ, որը որ իրանք համ տարիքով մեծ են, համ վատ սոցիալական վիճակում են, վարկեր ունեն, ու իրանք վախենում են աշխատանքը կորցնեն, ու իրանք վախի մթնոլորտում են աշխատում։ Խորհուրդ կհորդորեմ, որ մի քիչ դիմանան, հույսով ենք, որ այս հարցը լուծում կգտնի, որովհետև եթե մի շատ քիչ ժամանակ մենք ուղակի կենթանի չենք ունենա։ Աննախկին աշխատողներից փաստորեն դեռ մարդիկ կան այնտեղ, ինչու են կենթաների անտերության մատնված, հա, կարող ենք այսպես ասել։ Իրանք զուտ խնամող բանվորներ են, մեծ մասը իրանք ավախենում են, իրանք վախում են, ասեն, որ գիտես, միս պտի ելնի, դուք բերել եք այսօր, թոք եք առել շուկայից, չգիտեմ ով ա գնաց է բերել կամ ձուկ եք բերել, չի կարելի, որտեղ եթե իրանք ասեն, իրանք կգնան նրանց հետևից, հետ կհեռացվեն գործից, իսկ իրանք կախում ունեն այսօր այդ աշխատավարձից ու այդ աշխատանքը կորցնելու վտանգ ունեն, որտեղ չեն կարա առանց դրա։ Դրա համար բնականաբար բոլորը վախի մթնոլորտով լռում են, ով ինչ բարձրաձայնում ա տեղում հեռացվում ա աշխատանքից, 6 ամսվա այս ընթացքում, վերջի ավելի շուտ 3-4 ամսվա ընթացքում 10-ից ավել աշխատակից ա հեռացվել, բոլորը վատ կոնֆլիկտների միջով։ Բոլորովին այլ իրականություն է ներկայացնում Արևիկ Մկրտչյանը, առնվազն իր Facebook-յան էջում ներկայացնում է, որ կենդանաբանական այգում ամեն ինչ լավ է, նույնիսկ ձվադրումներ կան կենդանների եւ այլն եւ այլն։ Այսպես ասած, գոնե մի դրական բան կա այսօր կենդանաբանական այգում, թե ոչ։ Դրական ձվադրումները դասած սովորական երևույթ է, դա չի կարելի վերագրել դրականի կամ բացասականի, հասկանում եք, դա սովորական երևույթ է։ Ահա ինքը Facebook-ից դուրս ոչ մի մն չի անում։ Ես կուզենայի, որ այդ Facebook-յան գրառումների փոխարեն ասուլիս դար ու լրագրողների հարցերին պատասխաներ, որտեղ բոլոր լրագրողներում հետ առիթ եմ ունենում շփվել, բոլորը ունեն իրեն ուղված հարցեր, որոնք մնացել են անպատասխան։ Ինչ, այսպես ասած, հույս կա, որ այդ ասուլիսը կարող է պարզաբանել, հա, իրավիճակը, երբ ըստ էության բավական սպեցիֆիկ թեմա է եւ այսպես ասած միևնույնն է ներկայացնելու այն իրականությունը, որոնք իրենց համար է, հա, ցանկալի։ Չէ, կան կոնկրետ հարցեր, որոնց պատասխանը կարծում եմ իրանք չունեն, դրա համար էլ խուսափում են։ Այսօր Արևիկ Մկրտչյանը ամեն ձև խուսափում է հանդիպի խորհրդի անդամների հետ, կամ մեկ ինչ-որ աբսուրդ բաներ են գրավոր ասախ կատարվում, կա խորհուրդ, որ ենք շփվում են գրավոր, հասկանում ենք։ Բայց այդ խորհուրդն է բավական երկար ժամանակ, ժամերով, այսպես ասած, նիստեր էին գումարում եւ այլն եւ այլն, որևէ լծակ չունի, այսպես ասած, դիմակայելու, դիմադրելու կամ խնդրին լուծում տալու։ Խորհուրդը լսելի պետք է լինի առաջի հերթին իր վերադասի կողմից, իսկ իր վերադասը քաղաքապետն է, խորհուրդը քաղաքապետին կից է ստեղծված, ու այդ հանդիպումը մոտ օրերս պետք է լինի, ինչին մենք բոլորը սպասում ենք, ըստ դրա արդեն պարզ կդառնա ինչա սպասվում այգում ու մեր հետագա քայլերը։ Խնդրի լուծման բանալին ամեն դեպքում քաղաքապետը անում է, ճիշտ եմ հասկանում։ Բնականաբար այո։ Ու գիտեք, այսքան անկումներ, հա, այս ոչ մեկ պատասխանատվություն չի գրել դրա համար։ Այսօր կենդանաբանական այգին, որը կցված է քաղաքապետարանին, տուժվել է, ունեցել է ինքը վնասներ ա գրել այդ հիմնարկը, այդ թռչունները, ես էլ եմ ասում, դա գումար ա,
Եթե նույնիսկ ոչ գումարային, բայց այս ամեն ինչի պատասխանը ո՞վ է տալու։ Տենց չի լինում, չէ։ Եթե մարդ աշխատում է ինչ-որ մի տեղ ղեկավար, ինքը կրում է պատասխանատվություն այդ հիմնարկում կատարվածի շուրջ։ Քաղաքապետարանը ինչքանով պահանջատեր կլինի այդ պատասխանատվությանը ու ինչքանով լսելի կլինի խորհրդի բարձրաձայնած հարցերը, որոնք կարծում եմ ոչ իհոգուտ են Արևիկ Մկրտչյանի, որովհետև բոլոր առումներով աշխատանքը տապալված է այգում, թե խնամքի, թե այդ կերերի մատակարարման, թե մասնագիտական կոլեկտիվի բոլոր բուժման, հա, նաև կենթանիների, եթե հա, այդ խնամքի բուժման կերը բոլոր բնակավարները այգու, որը որ ինչի ծագին բաղկացած է, բոլորը տապալված է այսօր։ Մնում է հուսալ, որ ոչ միայն աշխատակիցները, այլ նաև կենթանիները կդիմանան, ոչ թե լուծման բանալին գտնվի։ Շնորհակալ եմ հետաքրքրությանը։ Ձեզ էլ եմ շնորհակալ։